We support the efforts to achieve through dialogue the comprehensive settlement of the current political crisis. Մենք աջակցում ենք այն համընդհանուր ուժերին, որ այս ճգնաժամին աջակցեցին հաղթահարելու եւ լուծում տալու. The European Union will support Armenia in deepening democracy, the rule of law, strengthening independence of judiciary, fighting against corruption, protecting human rights. Եվրոպական միությունը կաջակցի Հայաստանին ամրապնդելու ժողովրդավարությունը, կոռուպցիայի դեմ պայքարը, արդարադատության օրենքի գերակայությունը. The recent events show that these are values very dear, very important for ordinary Armenians. Վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ այս բոլոր արժեքները շատ կարևոր են եւ շատ թանկ են սովորական քաղաքացիների համար. So the European Union will be with the Armenian people. We will be with the Armenians all over the way. Եվրոպական միությունը կլինի Հայաստանի հետ, հայերի հետ ամբողջ ընթացքում։ Համաձայնագրի վավերացման հետ կապված խնդրումը անդրադառնա այս ներքին գործընթացների կարծիքով ինչ ազդեցություն կունենա պրոցեսի վրա։ Well, these recent events developments have their impact on the ratification of the agreement between the European Union and Armenia. The European Union believes that we have a very ambitious agenda and that we will continue with the implementation of the SEPA agreement. Եվրոպական միությունը կարծում է, որ մենք ունենք շատ ambitious ներողություն չունենք։ Հավակնոտ ծրագիր այս պահին եւ կաշխատենք այդ ուղղությամբ պայմանագրին։ So the recent events show that the Armenian people are very interested in these values which are at the backbone of the SEPA agreement. Այս վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ բոլոր արժեքները շատ կարևոր են շարքային քաղաքացիների համար, որոնք հենց կազմում են այդ համաձայնագրի, այսպես ասած, ողնաշարը, հենքը, հիմքը. We will work together with Armenia to implement the agreement. Մենք աշխատենք Հայաստանի հետ իրականացնելու այդ համաձայնագիրը. Even more vigorously than before. Նույնիսկ շատ ավելի ճանասիրաբար եւ ավելի եռանդով, քան նախկինում։